Անհեռատես կառավարման հետևանքով Հայաստանը կանգնած է էներգետիկ ճգնաժամի շեմին։ Հին ատոմակայանը մաշված է, իսկ արևային էներգիայի արտադրությունը հասել է սահմանային մակարդակի և առանց կուտակման հզորությունների կարող է սպառնալ համակարգի կայունությանը։ Մեր ծրագրով 5 տարում կկառուցենք 1.2 գիգավատ հզորությամբ նոր ատոմակայան։ Սևան-Հրազդան կասկադը կվերածենք 150 մեգավատ հզորությամբ հիդրոկուտակիչ էլեկտրակայանի։ Այնուհետև նոր թափ կհաղորդենք արևային էներգետիկային։ Այս քայլերը կկանխեն Հայաստանի էներգետիկ կախվածությունը Թուրքիայից և Ադրբեջանից։ Մեր էներգետիկ քաղաքականության հիմքում իրական ինքնիշխանությունն է և հրաժարումը գոյություն չունեցող մոդուլային ատոմակայանների նախագծերից։ Էներգետիկայի բնագավառը մեր նախընտրական ծրագրի կարևորագույն մասերից մեկն է։ Մենք շատ լուրջ ենք վերաբերվում դրան և կարծում ենք այսօրվա իշխանությունների արկածախնդիր քաղաքականությունը այդ առումով կարող է ուղղակի կատաստրոֆայի բերել մեր տնտեսության և անվտանգության խնդիրները։ Մենք գտնում ենք, որ ռուսական էժան բնական գազի, նավթի և ուրանի մատակարարումներից չպետք է հրաժարվել։ Այդ առումով արկածախնդրական ենք համարում նաև մոդուլային ատոմակայանների ծրագրի հավանության տալ և Հայաստանում կիրառելը։ Հայաստանի իշխանությունների էներգետիկ համակարգում արված քայլերը ամբողջությամբ ուրիշին դուր գալու խնդիր են լուծում և վնասում են կամ կասկածի տակ են դնում մեր անվտանգությունը և տնտեսական կայունությունը։ Մեր ծրագրի մեջ շատ կարևոր տեղ է գրավում նոր ատոմակայանի կառուցումը, 1200 մեգավատանոց ատոմակայանի կառուցումը ռուսական էժան և որակյալ տեխնոլոգիայով, ինչպես նաև ուրանի մատակարարումով։ Դա մեզ կօգնի, որ դառնանք էներգիա արտահանող երկիր, քանի որ մենք միակ երկիրն ենք այս մեր տարածաշրջանում, որ ունենք ատոմական, և 1200 մեգավատի հզորությունը հնարավորություն կտա արտահանել էներգետիկ ռեսուրսներ, և դա Հայաստանի տնտեսության անվտանգության համար լավագույն միջոց կարող է լինել։ Մեր ծրագրում շատ կարևոր տեղ է զբաղեցնում Սևան-Հրազդան կասկադի վրա հիդրոկուտակիչ կայանի ստեղծումը, որը շատ շատ հրատապ է այսօր և արդիական է։ Ամփոփելով այս ամենը, ես կոչ եմ անում ձեզ դիմել Հայ ազգային կոնգրեսին, այս ամենի մասին տեղեկությունները իմանալ, քվեարկել մեզ, որովհետև մեր ծրագրերը լուրջ են, մեր ծրագրերը փորձարկված են, մեր ծրագրերը կազմված են բարձր կվալիֆիկացիայի մասնագետների հետ, և եթե ուզում եք մեր էներգետիկան, տնտեսությունը և անվտանգությունը լինի կանխատեսելի, ոչ արկածային, լինի հաշվելի և էմոցիաներից զուրկ, ապա պետք է Հայ ազգային կոնգրեսին քվեարկեք։ Խնդրում եմ, աջակցեք մեզ Հայաստանի էներգետիկ անվտանգության խնդիրը լուծելու համար։